Երևանի փոքր կենտրոնում ապարտամենտների են գժական շարքից, բայց հերթական եկեք մի հատ հասկանանք օրավարձով բնակարանի տարբերությունը եւ ապարտամենտի տարբերությունը, որը ձեզ առաջարկում իր սերվիզով ու ծառայությունով։ Հա, մեկ էլ վարձով բնակարանները այսպես ծեռասա չունեն։ Երկու սանհանգույցով, գարդերոբնի սենյակով, երկու TV-ով, հովացումով, տաքացումով, սերվիզով, շաբաթը մի անգամ սպիտակեղեն սրբիչներ փոխելով, ամեն ինչ։ Ու սենց հյուրանոց բնականաբար վարձակալելու համար սենց չափի, սենց մեծության մոտ մի 150 քառակուսի մետր, օրական 250 եվրոյից պակաս ենթադրում եմ չի լինի, բայց ես ձեզ առաջարկում եմ այս ամենքը այս սեզոնին կոնկրետ 50,000 դրամով։ 50,000 դրամով ունենում եք օրական այսպես բնակարան, իր ծեռասայով, երկու ննջանով, երկու սանհանգույցով, TV-ն կա, ինտերնետային բոլոր ալիքները, ամեն ինչ, Wi-Fi, բան եւ այլն, ամեն ինչ կա։ Եւ բնականաբար ունենում եք ճոխ 3 սենյակ։